Գիտեք, ես ասենք եվրոպական որ երկիր էլ հաճախել եմ, տեսել եմ, որ իրենց այդ նման մարդկանց համար հնարավորություններ ստեղծված է։ Նույնիսկ ասենք այն Հռոմում, այնտեղ բոլոր տեղերը համարյա հասանելի է։ Իրանք այսինքն հինի վրա հատուկ պամուստներ են պատրաստում, որ ձեռք չեն տալիս հինին, այսինքն ինչ որ պետք չի դրա վրա լրացուցիչ ինչ որ, այլ սիրուն տախտակամածներով սիրուն այդ ճանապարհները սարքում են։ Այ հիմա որ դուք գույքագրեք, այսպես ասած, խնդիրները, մի 4-5 կարևորագույն խնդիր մատնանշեք հաշմանդամություն ունեցող զբոսաշրջիկների համար, որ պետությունը պետք է լուծի։ Դրանք որ խնդիրներն են։ Այսպես գույքագրենք, բարձրաձայնենք, հասկանանք ինչից պետք է սկսենք։ Առաջինը սկսենք, ասենք, եթե մտնում ենք Հայաստան, օդանավակայանում խնդիր չունենք, օդանավակայանը մեր մոտ շատ լավ Օդանավակայանը պատրաստ է այդ ամենը։ Պատրաստ է, շատ լավ պատրաստ է, ոչ մի անգամ ոչ մի խնդիր չենք ունեցել։